Բայց ես չլերես ամոթել ա։ Աշխատանք չկա, մի բան չկա, հենց սկզբից ստիպված ելանք, հորան ասում, պահենք, անասնապահությամբ զբաղվենք։ Ընկանք սարերը, պահելով երեխանց ապրուստը, էլածը, երեխանց այս ձևով ոնց որ առաջընթաց տանք մեր ապրանք պահելով։ Եւ Լալվարդ 3 ամիս ենք մնում, այնտեղից իջնում ենք գալի էս Մատաղ Թալայա կոչվում էս այս հանդամասը, ստեղի բնությունն ավելի լավն է, ավելի որակով, դե լավ է էլի ամեն ձևով, սարումն ենք գնում այնա մինչև նոյեմբեր, դեկտեմբեր ամիսը։ Մենի ժամանակ որ բինին կարելի ասել այդ թաղամասը լիքը ժողովուրդ էր, հիմա առայժմ չկան, շատ քիչ մարդիկ կան էլի արդեն, ոնց որ մեկ երիտասարդությունն արդեն ձգտում են, տանջում են մի տեղով խոպանի վրա գնան, աշխատանք ճարեն, գյուղից դուրս գան, մնացած էլ զբաղվում ենք անասնապահությամբ։ Խոզ ենք պահում, ոչխար ենք պահում, ամենքս ինչ որ ցանկանում ենք, այն էլ պահում ենք էլի։ Վարդևորա գալի, պակլիշկա են վառում, նվագում են, պար են գալի, ուրախանում են, բայց մի գնալով հա մարդիկ քիչանում են։ Կարող է ուրիշ տեղից որ գալիս են, իրանց մա շատ հետաքրքիր ալում, հետաքրքրություն ալում, խավից են կանում, ճիլու եղ են կանում, մարդիկ են ուրախանում են, իսկ մենք ոնց որ մեզ մա շատ արդեն սովորական է, էլի, սովորական։ Մեկը ինչ որ ուրախության, տխրության գնալով, մեկը մյուսիս ապրանքը պահում ենք, յոլա ենք տանում, մարդիկ են էլ իրար հետ հաշտ, համերաշխ, լավն են, լավ են ելում իրար հետ։ Անախորժություն չի լում, բոլորն էլ անասնապահ դե մարդիկ են, էլի նրանք ինչի պետք է իրարից դժգոհեն կամ ինչ որ մի բան ասեն։ Ահա։ Սրանք այդ ինչ կեն։ Գնա։ Գնա, տեղը։ Դոլ։ Դոլ հե, քեչ արի։ Քեչ արի, դոլ։ Դոլ հե, դոլ հե։ Դոլ հե, քեչ արի։ Քեչ արի, դոլ հե։ Դոլ հե, քեչ։ Դոլ հե, դոլ հե։ Այ։ Այ, սուրմա, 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 այ բիշեչ, այ բիշեչ։ Այ սուրմարի, սուրմարի։ Այ սուրմա, սուրմա, այ։ Այ սուրմարի, սուրմարի, այ։ Այ սուրմա ջան, սուրմա, սուրմա, սուրմա։ Այ սուրմա ջան։ Գնանք ուրը։ Գնանք ուրը։ Այ, գնա։ Հորա, հորա, սուրմա։ Այ դոլ։ Դոլ հե, քեչ, քեչ։ Անիկ որ թե տուն արա։ Քեչ։ Է դրանից Քեչ։ Է դամբլի այց մի շուշ ալկցու։ Ինչ անի լոլո։ Որ թե ես տուն կանեմ, մի շուշ է դամբլի այց լցու։ Հետո այ թե կաշը կար, չէ թթու դրանց։ Հա։ Նայից է։ Ներս ես նկարում անասում եմ։ Են վայրի տան ձգեր են կան բռնած կստի կարաս էտել բացանեմ ներս ես գնում են դել նկար, հա։ Ես չիմ նոր եմ կառուցել, ես էլ վերևին։ Որ թիվ ես։ 50։ Ինչ կարամ ասեմ, միջև իմ պակալենյան էտա համարյա թե կարելի ասել ժառանգական ենք էլի, բայց հիմիկվա երիտասարդությունը արդեն քաղաք աշխատում է, էլ սարի հետ չի ուզում կապ ունենա։ Հա, դե մենք էլ միջև ինչ դա կապրենք, այս սարերումն ենք ապրելու, ապրում ենք, մենք մեզ մեր արդար քրդինքով աշխատող, ապրող մարդիկ ենք։ Դե մեր ծնողնին այս սարերումն են ելել, մեր պապերը լալվարում են ելել, հիմի իրանք չկան, մենք ենք, անասուն ենք պահում, զբաղմունք կա, վերջը այս սիրուն, այս մաքուր օդում, այս սառը ջրերում ապրում ենք, Ճիշտ է, դժգոհ ենք, որ ասենք աշխատանք չունենք, բայց ոչինչ, ասենք մենք մեր անասուններով բանով յոլ ենք գնում։ Սարը ասեմ ինչ ա տվել, առողջություն ունեմ, առողջ եմ, բնությունում ապրած, հիվանդ չենք, մածուն, կաթը, վերջը։ Էդ ա տվել, ինչ տիտա սարը մեզ։ Սարը տվել ա, որ գալիս ենք ամառները անասուն ենք պահում, ձմեռը գնում ենք գյուղ։ Չէ, հեռախոսս տու Տիգրան ջան, ու էլ չի դնելու։ Ինչ ախպեր։ Էն ներքևն էլ ա ոնց որ լավ տեսարան։ Էն կովերը բանը։ Ինչ ախպեր։